Լռություն ելույթի դուք եք խոսում, ձեր ֆրակցիայի ղեկավարն է ելույթ ունենում, դուք անդադար խոսում եք։ Տիկին Խաչատրյան, Տիկին Խաչատրյան, խնդրում եմ թող ելույթ ունենան, համեցեք։ Դե բնական է, ճշմարտությունը նյարդեր է ջղաձգում, մարդիկ չգիտեն էլ ինչ կարգի, ինչ ձայներ հանեն, ինչ ձևի իրենց կոնտրոլը կորցնեն։ Մի րոպե, ձերդ։ Տիկին Խաչատրյան, փողոցում չես լավ քեզ մարդավարի պահի։ Պարոն Սուքիասյան, ուրեմն ելույթ ունեցեք։ Լռություն մի վայրկյան, սուս մնա։ Իա ո՞րն ա բա։ Էդ իրան ո՞վ ասեց։ Կարգի հրավիրեք այդ անձնավորությանը, որ արձագանք չլինի իրա։ Ելույթը ձեր շարունակեք, տիկին Խաչատրյան, խնդրում եմ լռեք, թող ելույթը շարունակի։ Մի րոպե, լավ։